Ես գտնվում եմ Սունդուկյանի անվան ազգային թատրոնում։ Ես դիտել եմ Ալաջի հեքիաթը։ Թատրոնի շենքը գտնվում է Անգլիական այգում։ Շատ վաղուց այգու տարածքը եղել է Երևանում գտնվող ստորգետնյա աղբյուրներով հարուստ տարածք։ Գետնի տակից բխող առատ ջուրը ծառերի տակ կուտակվելով լճանում և ճահճային տարածք էր վերածվում։ 19-րդ դարի 60-ական թվականներից սկսվում է այգու ձևավորումն ու բարեկարգումը։ Այգու համար ծառեր բերվեցին Ռուսաստանից և Լեհաստանից, նոր ծառուղիներ բացվեցին, անցուղիները ծածկվեցին կարմիր փշրանքով։ Այգին կառուցվեց եվրոպական ձևով և դա էր երևի պատճառը, որ կոչվեց Անգլիական այգի։ Ոմանք պնդում էին, թե այն այդպես է կոչվել այգին բարեկարգող օտարերկրացիների պատճառով, իսկ ուրիշներն ասում էին, որ վերևից նայելիս այգին նման է անգլիական դրոշին։ Տարիներ անց այգին կոչվեց 26 կոմիսարների անունով, որը կրճատվելով դարձավ Կոմայգի։ Այգում տեղադրված են Գաբրիել Սունդուկյանի, նրա ստեղծած կերպար Պեպոյի, ջրավաճառ պատանու արձանները։